սալ իշկելիներ եթե ես սկսեի ափսոսալ իշկելիներ եթե մարդիկ դադարեին սուտ խոսալ իշկելիներ եթե լիճը որոշեր հոսալ եթե չլինեի ես չլներ զգացում պարտքի երևի դու քո սերը չէիր դնի վաճառքի չեմ վախենա ասելուց լավ աղջիկներ քիչ կան լավ կլիներ եթե տխեն չխաբեր աղջիկան իշկելիներ եթե աղջիկը հոգնի սպասելուց երևի տխեն հոգնի սիրում եմ քեզ ասելուց իշկելիներ եթե սերը չսարքեն խաղ ու խաղալ որտեղ մեկը մաքուր է իսկ մյուսը տաղալ իշկելիներ հաշման դամը կոնե սկսի կաղալ եթե մտքերս մեծ են դու փորձի աղալ իշկելիներ եթե չնեն ղեկավարներ վայրենի արձակվածիք հետ կգայն իրես տունը հայրենի ինչ կլիներ եթե մի օր բոլոր մարդկանց մնար մի օր մարդիկ շատ են կյանքից օգնեն մարդիկ փորձեք իրար օգնեն ինչ կլիներ եթե մի օր բոլոր մարդկանց մնար մի օր մարդիկ շատ են կյանքից օգնեն մարդիկ փորձեք իրար օգնեն հարցնի վեր են տալիս աղքատին են կոմ մարդիկ իրան սրտերը սարքել են գոմ չվստահ ես ոչ մեկին սիրտը տուրիշին մի դուր տենալով ասկանում եմ մարդիկ դառնում են անդուր ինչ կլիներ եթե բացվեին աչկերը քորի կասեր երանի չտենա ես կյանքը որի ինչ կլիներ եթե մայրս չլներ կողս մանկուց երևի կներ ժպիտ ժպիտ ոչ հոգուց չթողեք ձեր մայրը դադարի ժպտալ դես արդեն մեծացել են ժամանակն ա պարտք տալ ինչ կլիներ եթե մանկուց հերս ինձ չթողեր երևի չէի գրի ես իմա սենց տողեր ուզում ես իմանաս իմասին լսի ու շատ իր դինամիկդ լավ չի խփում նաուշնիկները տիր միշտ դու խորովածի համար որոշում էիր որ խոզը ես հաց չունեի ուտելու սոված էի մնում բսը ինչ կլիներ եթե մի օր բոլոր մարդկանց մնար մի օր մարդիկ շատ են կյանքից օգնեն մարդիկ փորձեք իրար օգնեն ինչ կլիներ եթե մի օր բոլոր մարդկանց մնար մի օր մարդիկ շատ են կյանքից օգնեն մարդիկ փորձեք իրար օգնեն Ես սիրում եմ քեզ կյանք Իշկան վատ օրեր ես տվել քեզ կոչել եմ տականք Հարցս թե փողը չի չունեմ դաժը բումաժնի Չեմ մոռանա քանի օգով ինձ ես կյանքից բաժնի Այմ ռեպը օգնում ա մի քիչ տարբերվել Բայց ոչ են կարգի որ փաստի հետ մերվել Երբ իմ հերը թողում ա ու ինձ մեղադրում ա Երբ կարանա զանգի չի զանգում գերում ա Ու գիտես ինչ կասեմ ընդամենը զզվելի ա Մտածում եք էդ մասին հիշել է ինձ հաճելի ա Բաբշե ու ինչ ա պետքում վրա եմ բարկանում Գիտես ես նույն մտքին էի տասիրեք տարկանում Ինչ կլիներ տասիրեք տարկանում Ինչ կլիներ Մարդիկ շատ են կյանքից օգնեն Ինչ կլիներ եթե մի օր բոլոր մարդկանց մնար մի օր Մարդիկ շատ են կյանքից օգնեն Մարդիկ փորձեք իրար օգնել